Հայաստանը եւ Նորվեգիան համատեղ ջանքերով կնպաստեն երկկողմ օրակարգի ընդլայնմանը, Արարատ Միրզոյան։ Աշխատանքային այցով Երևանը ժամանել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, նախատեսված են հանդիպումներ Հայաստանի նախագահի, վարչապետի եւ արտգործնախարարի հետ։ 3+3 ձևաչափով երկրորդ հանդիպումը տեղի կունենա մոտ ապագայում, Լավրով։ Քննարկվել են Հայաստանի եւ Թուրքմենստանի միջև գազի եւ էներգետիկայի ոլորտներում համագործակցությանն առնչվող հարցեր։ Վենետիկի հանձնաժողովի նախագահը կարևորել է արգասաբեր համագործակցությունը Հայաստանի հետ։ Հայաստան կժամանեն Միացյալ Նահանգների փոխպետ քարտուղարի տեղակալը, ինչպես նաև Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը։ Զելենսկին հայտարարել է Պուտինի հետ բանակցելու պատրաստակամության մասին։ Վլադիմիր Պուտինի եւ Ուկրաինայի ղեկավար Վոլոդիմիր Զելենսկու հանդիպման համար անհրաժեշտ է վերսկսել երկրների միջև բանակցային գործընթացը, Լավրով։ Իրանում երկաթուղային վթարի հետևանքով զոհերի թիվն ավելանում է։ Թուրքիան դադարեցրել է գործողությունները Սիրիայի հյուսիսում Ռուսաստանի դժգոհության պատճառով, Հուրիեթ։